այո, արդեն 26 տարի է մենք ունենք հոկտեմբերի 27, 7 տարի է այս իշխանության օրոք ունենք հոկտեմբերի 27 եւ իրենք չմոռանանք, որ իշխանության եկան նաեւ հենց հիմնականում առաջնային նման խոստում տալով, որ իրենք բացահայտելու են հոկտեմբերի 27-ը, բացահայտելու են մարտի 1-ը, առայժմ ոչ մի բացահայտում եւ դուք նշեցիք ինքներդ, որ հա 6 ամիս է Նաիրի վերջին 6 ամսում առավել հաճախ այցելվող խուցը Նաիրի Հունանյանի խուցն է։ Հետաքրքիր ինչ են ուզում լսել Նաիրի Հունանյանից, որ չեն կարողանում լսել։ Սա շատ կարևոր հարցադրում է ինձ թվում է, որովհետև նրանք ուզում են ստանալ մի բան, որից հետո արդեն կարողանան միևնույն է իրենք ոչն է այդպես, հա, ուղղակի մեղադրանք հնչեցնել։ Դե հիմա այդ պայծառատեսությունն ուր է այդ մարդու մոտ, բան չի հոկտեմբերի 27-ի նկատմամբ այդ պայծառատեսությունն աշխատում, որովհետև չի կարող, որովհետև այդ պայծառատեսությունը ինքը ով է ասել ողջամիտ կասկած, որ դեպի իրենց չի գնալու սլաքները եւ այդ պայծառատեսությունը թույլ չի տալիս բացահայտելու, որ հոկտեմբերի 27-ի կատարման հիմքում ովքեր են ընկած, ինքը շատ լավ հասկանում է դա, բայց նաեւ շատ լավ հասկանում է, որ խոստում է տվել է ու չի կատարել եւ մի քանի ամիս հետո նոր ընտրություններ են, այդ հարցը նորից դնելու են եւ դրա համար է այս վերջին եթե դա այդպես էր, որ հոկտեմբերի 27-ը չլիներ, սեպտեմբերի 27-ը չէր լինի, բա սեպտեմբերի 27-ը քո օրոք ա եղել, բա այնպես անեիր, որ չլիներ, չէ՞ որ իշխանություն էիր։